Բարև ժողովուրդ ջան, ես դեռ մենք շարունակում ենք մեր արկածները Minecraft-ում, այսօր մենք շարունակել ենք փորփրել իրենց ժողովուրդ ջան լայքեր ամփոփել, մանդրեք ու բաժանորդագրվեք ալիքին, եթե առաջին անգամ եք ալիքում, իսկ մենք եկեք սկսենք տեսնենք վաբշո ուր ենք հասել, անցյալ սերիայում մենք փաստորեն 4 հատ ալմազ գտանք, հիմա այս սերիայում մեր պոյսկները փաստորեն շարունակվելու են, հա, այսինքն տունելները փորելով կամաց-կամաց ժողովուրդ ջան, պետք է գնանք, այստեղ ուրիշ տարբերակ մենք չունենք էլ պրինցիպի, так что ահա, ասենց հետաքրքիր ասոբը բան չի սպասվելու, ինձ թվում է։ Մենակ հետաքրքիր են կանդրը կլինի, երբ որ մենք բան գտնենք, ալմազ գտնենք։ Բայց լուրջ ուտը ալմազներ ես չեմ տենում, բայց մի հատ վատ նորություն կա, ոնց որ ես լավայի ձեներ եմ լսում, դա շատ վատ է, ահա որ ես կասեի դա, բայց ինչ արած, պետք է շարունակենք փորել։ Ну, в принципе, лавай мод ավելի շատ հավանական է, որ ոնց որ թե ալմաս կլինի։ Ինչնից են 5 վերսիաներում մտած էր հաստատ, բայց այս նոր վերսիաներում չգիտեմ, քիչ սրանք սպավնի ձևերը փոխել են, հա, ամեն ինչի տակ, что կարող է даже այդ այդքան էլ լավ չի, որ լավայի ձեներ ենք լսում, բայց հələ որ ոնց որ չենք հանդիպում լավայի, այդ նշանակում է, որ կամ մեզոնից աչա կամ մեզոնից երևի թե վերև կամ մի քիչ ներքև, չգիտեմ, երևի մի քիչ վերև, հա, դեռ դժվար է այս ներքևը լինի, այն ամենա ներքևի բլոկների մոտ ենք մենք հիմա փորում, օպա, մեր ֆակելները վերջանում են, դա շատ վատ է, իսկ ածուխ մենք որտեղից ենք ճարելու, չգիտեմ, դա մի հատ պրինցիպի տարբերակ ունեմ ես ածուխ ճարելու, ասի հասանք ստեղ, հա, նո, այս մի ածուխն է դնու, ֆակելն է դնենք ստեղ, լավ, երկու հատիկ ֆակել ունենք, այսի դնում ենք ստեղ, ու հիմա, քանի որ մենք մեր մոտ ոնց հասկացա ածուխ չունենք, հա, մեր սաղ ածուխները մենք ծախսել ենք, առաջարկում ժողովուրդ ջան, մի քիչ փայտ դնենք ստեղ, փայտը ժարի տանենք, ես կասեի, ահա, որ գոնե մի քանի հատ ածուխ ստանանք, так, էսի սենց, ինվինտարը մեր դատարկում ենք, հավեսով, այսի ստեղ, այսի ստեղ, բուլդուժնիկները երևի թե թող մնան, ինձ թվում է դաժե արժի ստեղ մի հատիկ էլ սունդուկ սարքել, այն մի սունդուկի մեջ ոնց հասկացա մենակ հեսա քարը պտի դնենք, ստեղ էլ ինչ-որ ուրիշ պետքական բաներ էլի, թե կուզ ալմազները ինչ չէ, նաև ալմազները կթողենք ստեղ, լավ, այսի սենց մի հատիկ եկիկ դնենք, որ ես 15-16 հատ լավ թող լինի, հələ որ սկզբի համար այսքան ածուխը մեզ պետքա որ հերիքի, դա հաստատ չի, բայց պետքա որ հերիք հասնի, օպա, զոմբիների ձեր եմ լսում ժող, դա նշանակում է, որ մոտակայքում բան ունենք մենք, սպաունյար ունենք, ես տեղը հիշենք, ու նայք հերբացավո ձեները, լավ, գնաց 1, 2, 3 հատ բացենք թողում, այստեղ փորում ենք, կարող է մեր վերևն է, օպա, ալմազ, այո, գտանք ժողովուրդ ջան, ուսամ մի հատ չի, չէ, մի հատ չի, դու մեկ իշ մոտիկ էր մեր տանելին, օ ջան, ախպեր ջան, ես ի՞նչ լավ տեղ է, գնացինք, քանի հատ է, էսի 1, էսի 2, էսի 3, ծավակ սրտին թամրը 3 հատ, բայց էլի վատ չի, հա ժողովուրդ ջան, որ բարար պրինցիպի ավելի վատլներ, մի հատիկ հանդիպեր, բայց 3 հատ հանդիպեց, գոնե լավ է, այս սերիայում էլ գտանք մենք ալմոս, որ ամեն սերիայում մի 4 հատ 5 հատ գտնենք, բավական բոմբություն կլինի, էլ չեմ ասում, որ ուրա մի հատ կիրկա փորձենք ու դա չայով սարքենք, այդ ինչ դզել կդզի, ես երևի թե հաջորդ սերիայում կամ մինչև զապիս հաջորդ սերիայի սկսելը տրաստիկներ լիքը հավաքեմ կամ միանգամից տրաստիկ հավաքեմ ու թուղթ սարքեմ, հա, մեկ էլ փորձեմ լիքը կովեր մանգալ սաղ քարտեզով մեկ, հետակա կրաս կովեր սպանելուց կարող ամեր օպտներ լսնենք երևի թե, ու փորձեմ մեր նակավալնյային, չէ ինչ նակավալնյա բան հետ, անդվոնց էր ստոլիկ զաչերավանյայի հարցերը լուծել, կարողա ստացվի, վախներս բերի ու կարենանք, հասրեն զաչերավանյանենք ալմոզնի կիրկեն, ու դա չա 3-ով լինի մեր մոտ, էլի, այդ դեպքում 3 հատ ալմազից կարող աչի գնեմ, 6 հատ դուրս գար, էլի, ինձ որ դա շատ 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 կարևոր է,
Արժի դաժը գիտեք ինչ անի, դաժը արժի հիմա ալմազները որ գտնենք, էլ չհավաքենք։ Մեկանես չէ, որ հիմա ալմազի բրոնյայի կարիք ունենք այդպես ահա որ ձևի։ Զուտ կգտնենք, կբացենք կողքերը, որ ոչ մի բան չլինի, հա։ Մնացածը արդեն հետագայում կանենք։ 1 2 այսի 3 իսկ 4-ը արդեն գնաց այդտեղ դեպի։ Գիտեք մի հատ անենք նա վսեք էլի։ 1 2 3 այսը 4-ը։ Բոմբ կլներ, ստե ալմազ գտնեինք։ Բայց չէ, չի գտենք։ Լավ։ Շարունակ մենք մեր փորելու աշխատանքները, չգիտեմ ինչքան հավանական ժողջան, որ մենք ստե ալմոզ գտենք, հիմա նորից կգտնենք այս հաջորդ շախտայում։ Կարելի էր դաժը գիտեք ինչ անել, կարելի էր դաժը ավելի շատ տեղ թողել, ոնց կեմի 4-5 բլոկը մեկ փորել, չգիտեմ կարող է թե ինչ-որ էֆեկտիվ տակտիկա լինել էլի, չգիտեմ այդ տակտիկաներից ես առանձնապես տեղեկ չեմ, որն է էֆեկտիվ շատ, որը ավելի քիչ էֆեկտիվ։ Հոպա, այսի լավ չեղավ։ Դա կրեդստոուն հելու մի քիչ կարանք փոնենք։ Ջոնս կծում բրնում ուլա ահագին կա մինչև ուրեսի ձեներ ջոր պաձեմնի ես իմ ինչի մոտ ենք հասե որո բան չեմ տենում ժոր ու ամենային դպս որ լավալն է դի կտենանք լավ չէ չարժի սենց անելը լավ եկի գիտեք ինչ եմ ու առաջարկում ես մի հատիկը գոնը վեկալենք հետները ստանենք այս տե դնենք հա հենտո ես լիշտը էլի բան կանենք կբերենք կդնենք են իրային տեղը Так, մի քիչ էր կատ։ Ինձ պետի ոտ չի։ Ինքիստը միակ մինուսը կայանման դրանում, որ մեր մոտ էլի մութ հա։ Դումնս լավ ավեսով մութ էլ, ուղ։ Այս ենց։ Լավ եք եք եսի վեկալ ենք հիմա։ Այս տեմ մտնեց։ Շիշ։ Դաժան թունելի մեջ ենք մտեջոգում եք շող։ Լավ։ Սկի այս տե դնենք։ Վայ, վայ, վայ։ Մտոմ շատ էր երևում, հիմա հիմա տեսի հանեցինք պյամիտ։ Հառա լավ երկու ատեր մնաց, հիմա նե երկու ատը մնաց էլ չէ հիթա բերելու։ Լավ։ Գնացինք ուրեմն ժողջան ստեղ։ Մեր երկատների դեպ ինչ վիճակում են, մենք երկատ չունենք հալա հասկանալի ինչ վիճակում են։ 8 հատ։ Լավ, այս երկատները եկեք դնենք թող բանը լինի, կամաց-կամաց խաշվի, հա։ Հետո դնենք ֆակել, միած սարքենք, նու միած չէ, 24 հատ ինչքան տեղավորվում է, էլի, ու գնացինք հաջորդ տունելը փորելու մեր։ Իստը մեզ հաջորդում արդեն կարող է մեզ բան հանդիպի դաժը գիտեք չէ։ 1, 2, 3, 4, լավա կարող է հանդիպի ստե արենք, կամ ինչ-որ պիշերը, լավայի հետ միասին։ Կարը լինի բացարվաշ չի տինանք։ Լավայի ձենը գնալով ուժեղանումը, մնմը մեր վրա չէ լացվի լավան։ Նացածը հեջ պրինցիպի, թե ներքև դեպի լինի, ինձա որ հեշտու հանգիստ կկարնանք անցնենք էլի, զուտ մնումը վերևի չլծվի մեր վրա։ Լավ, ես մի տանելնենքը փորենք շողջան ու, ես կանով լստոպ կտանք մեր աշխատանքները փորելու։ Մինչև հաջորդ վիդեոյում արդեն զբաղվենք այդ մեր կիրկի հարցրով, օպա, դզեց, էլի ալմազ։ Դակ, բայց ես ալմազից արդեն պետք է զգուշ լինենք, որտև
Անվանականություն կա օրո։ Որ արդեն սրա մոտ լավա կլինի ինչ որ տեղ։ Так, 1 2 3 4 հատ, հա։ Ոչի։ Չտանաս չոր իդեալական, բայց լսվասիկ վերևներին նայենք։ Ա, 4 հատիկ։ Մեկ էս մյուս կոմա չէ, ստեղ չկա։ Okay, լավ։ Սա դերումն այստեղից շարունակում ենք մեր փորելու աշխատանքները։ Այսինքն այսօր կարելի ասել, հա, 7 հատ ալմազ գտանք, էլի, պրոստե սրանք էլ չենք հավաքում։ Որտեվ իմաց չկա, էլի, հիմա սենց քիչով ալմազ հավաքենք, հետո կերկա ունենանք, լավ։ Ստացվի, որ պետք է նորից մանգանք ալմազ գտնենք, այն ամենքից ուդաչեվ, հա, ճնայած ուդաչայի պահն է, է։ Սա մաստը չի, որ ուդաչակ ընգնի։ Տեկա։ Так, ստիսի քիչ բաներ են ընգնում, ճորդ։ Ահա որ քիչ է անգնում ստեղի բանը։ Երկաթը։ Լավ, ստեղ ամենայն դեպս արդեն արեցինք ու ոնց որ թե ստեղ էլա պատրաստ, հա։ Որոցի պատրաստ է։ Դեկիկ ուրեմն մի երկու հատը փորենք դեպի այս կողմ, էսի մեկ, էսի երկրորդն է, էսի երեք, էսի չորս։ Ու պետք է փորենք դեպի այս կողմ։ Լավ, հաջորդը։ 1 2 3 Սի 4-րդը։ Ու մի հատիկ է։ 2 Սի 3 Սի 4-րդը։ Ահա։ Всё։ Շատ լավ, մեր գիրկեն հսա վարել գետը։ Լավ, եկեք մի հատ փորենք, չկա, չկա։ Ես 2 Ես 3 Ուսկի մյատ է ալմաս տե գտնենք, չէ։ Ես 4-րդը։ Հմ։ Ես սենց։ Լավ, ժորդ ջան, դե ուրեմն այս քանով երևի թե կվերջացնենք, որա որտե՞ղ է։ Ահա, այստեղ տեղ կա։ Գնացինք։ Գնացինք, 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 գնացինք։ Շլավ տեսանա, չէ։ Շատ շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, բոլորիցդ ման համար։ Կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Հաջողություն։